Իշխանությունն ասում էր, որ եթե իրենք չընտրվեն, պատերազմ կլինի, այսինքն հիմա Փաշինյանի իշխանության պահպանումը դուրս է գալիս Ալիևի սրտով է։ Չեմ կարծում, որ լինելու է կլինի, որ չի լինելու չի լինի։ Փաշինյանը այնտեղ ոչ մի բան էլ չունի։ Ինքը չէր նստած, որ այսքան պատերազմ եղավ։ Իսկ Ալիևի վարչակարգի սրտով է, որ ինքն է ընտրվել։ Կարծում եմ, հա։ Ինչու՞։ Դե իրանք դեռ լավ են լեզու գտնում, չգիտեմ։ Նրանք այդ նախօրոք պայմանավորվել են։ Պատերազմ ինձ թվում է կլի, որովհետև հեսա ժողովուրդը ոտի է կայնելու, եթե 300,000 հոգին եկան, ժողովուրդը պիտի ոտի կանգնի չթողա, ընդ ինձ պիտի քստան վրան, ժողովրդի վրան։ Հայաստանը պիտի ոչ լավ բաներ չի սպասում, բա իհարկե իր սրտով է։ Ալիևը քանի անգամ ելույթ ունեցավ, հայ ժողովրդին կոչ էր անում, որ գնացեք Նիկոլին ընտրեք։ Խի, դու ո՞վ ես։ Քիչդ խես խոտ է ուրիշ երկրի գործերի մեջ, ո՞վ ես դու։ Հայերը գալիս են Ադրբեջանի բանին, ընտրություններին խառնվում են, կոչ էր անում, որ գնացեք Նիկոլին ընտրեք։ Խի։ Դուք լավ գիտեք, խի, լավ ասեք։ Ես շատ էլ լավ գիտեմ, որ հեսա կամաց-կամաց հողերը տա։ Հեսա սկսում է, Սյունիքից սկսում է տալը։ Իսկ ինչ եք ասում, Ալիևի վարչակարգի սրտով է, որ մեր վարչապետն է վերընտրվել։ Ինչի համար։ Իհարկե, բոլոր կամքերը կատարվում է, միակ ղեկավարն է մեր թուր ղեկավարը որպես պետության, այդքան է։ Մի բան, որ ասում է, ընտրեք ինձ, որ պատերազմ չլինի, այդ միտքը չեմ ընդունում։ Այսինքն ստացվում է, որ ժողովրդին անդադար պահում է, ասենք, վախի սկզբունքի մեջ։ Դե դա չեմ ընդունում։ Պատերազմը եթե լինելու է, ոչ մեկից չի հարցնելու։ Ոչ մեկից, որտեղ դրանք գլոբալ ավելի մեծ մասշտաբի հարցեր են։ Ոչ մի բան էլ չի լինի։ Եթե մտածենք չի լինի, չի լինի։ Իրանց սրտով ա, սրտով չի, իմ սրտով ըլի, քու սրտով ըլի։ Մեր ժողովրդի համար ըլի։ Թե չէ դե Ալիև։ Ալիևի կարծիքը ո՞ւմ ա հետաքրքրում։ Մի խփնվածն են էլ։ Գիտեք ինչ, դա զուտ նախընտրական նիկոլյանական շոու է, որը հնարավոր չի ոչ մի բանով արդարացնել։ Ինչ է նշանակում, եթե չընտրվեմ, ուրեմն պատերազմ է։ Սա ինչ հիմարություն։ Այսպիսի բան աշխարհում չի եղել, չկա որևէ բան։ Այսինքն ժողովուրդը վախեցնում է, թե ինձ ընտրեք, թե չէ պատերազմ կլինի։ Իսկ ես ասում եմ, եթե ինքը մնաց, պատերազմ լինելու է։ Հիմա պատերազմ չի լինելու։ Ոչ միայն է։ Հիմա ուրիշ պրոցեսներ են գնում։ Հիմա այս ընդդիմադիրներին նորից հետևել է, նորից այս բանտերը լցնել է։ Այս ամեն ինչը խոսում է այն մասին, որ նա արդեն ուզում է նաև խախտել սահմանադրությունը, հիմնական կարգը։ Հիմա հնարավոր է, որ ինքը բան, այս բոլոր նյութերը, որ ինքը հավաքել է, դրանով ինքը արգելի, ենթադրենք, երկու հիմնական ընդդիմադիր ուժերին ասել է խորհրդարան։ Սա նշանակում է արդեն, չգիտեմ, ստալինյան այս բռնապետությունը ասեմ, հիտլերյան ասեմ, ինչ ասեմ։ Սրանից վատ բան ուղղակի ես չեմ պատկերացնում։ Անհնարին է։ Իսկ Ալիևի վարչակարգի սրտով է մեր Փաշինյանի վերընտրությունը։ Իհարկե, դա ես չեմ ասում։ Դա ինձ իրանք են ասել։ Դա ինձ իրանք են ասել։ Դա իր ծրագիրն է, որ իրականացվում է, եւ Նիկոլ Փաշինյանը հրաշալի իրականացնում է այդ ծրագիրը։